Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում գյուղական էսքիզներ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր ծրագրում, սեմինար խորհրդակցություն Մարտակերտի շրջվարչակազմում։ Հոկտեմբերի 3-ին Մարտակերտի շրջվարչակազմում տեղի ունեցավ սեմինար խորհրդակցություն։ Սեմինարին մասնակցում էին շրջվարչակազմի ղեկավար Էդգար Հարությունյանը, շրջանի համայնքների ղեկավարները, շրջվարչակազմի գյուղատնտեսության բաժնի աշխատակիցները, շրջանի համայնքների մանկապարտեզների տնօրենները։ Ողջունելով սեմինարի մասնակիցներին, պարոն Հարությունյանն ասաց. Ցանկանալ այնպիսի աշխատանք, որպեսզի կարողանան յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ իրենց համայնքի բնակիչների կողմից իրենց վստահություն քրեն, արդարացնեն և համայնքի համար նորանոր ձեռքբերումներ ունենան։ Արգելի գործընկերներ, այժմ նոր դեր համայնքի ղեկավարները եւս կստանան մեր աշխատելաոճին։ Այս տարին ունենք նիստի օրակարգը, այնուհետև ինչպես միշտ հաճույք հաշվետվություն ներկայացնող անձին կներկայացնեն իրենց հաշվետվությունը, դրանցով ես կունենամ համապատասխան հանձնարարականներ, այնուհետև աշխատում ենք հարագացված ռեժիմով։ Ես ճաշ չեմ գնում, հետեւաբար աշխատում ենք, հետո ինչ որ հարցեր համայնքի ղեկավարներին, ինչ որ խնդիրներ գործեր անհատական եսի մոտ եմ լինելու, հետո աշխատում ենք ավելի արագացած, հաշվառելով նաև որ տարեվերջ է եւ ունենք անելու շատ ավելի աշխատանքներ։ Տրաբնույթ հարցեր են ընդգրկված օրակարգում, որոնցից մեկն էլ աշնանացան հացահատիկայինների բերքահավաքի արդյունքների եւ հերկի աշխատանքների մասին հաշվետվություններ։ Այն ներկայացրեց շրջվարչակազմի հողաշինարարության եւ հողօգտագործման գյուղատնտեսական բաժնի վարիչ պարոն Հովանիսյանը։ Աշնանցան և գանանցան հացապետային մշակաբույսերի բերքահավաքի արդյունքների և հետքի աշխատանքների մասին հաշվետվություն։ 2019 թվականի բնակլիմայական պայմանները, ինչպես նաև բնական աղետները, կարկուտ, հոտարատ, անձրևհսկայական ազդեցություն են ունեցել և աշնանցան և գանանցան ցանքերի դերակատարության վրա։ Երկուս և աշնանցան և գանանցան ցանքերի իրականացվել են ժամանակին, ագրոմի միջոցառումներին համապատասխան, սակայն բնական աղետներից կարկուտի շրջանում ուժեղ են 27.65 հեկտար աշնանցան, որից 22.75 հեկտար ծորել 4.9 հեկտար գարի, որը բաժնի կողմից հաշվառվել է ներկայացրել յուղնախարարություն։ Գուտանախնի 100% ուժված տարածքների փոխհատուցումը ընթացքի մեջ է։ Բնակլիմայական պայմանների բացասական ազդեցությունից հանձնան ենթակա չի եղել 43 հեկտար աշնանցան ծորել, դրանք ևս հաշվառված և ներկայացված են յուղնախարարության հետագա ընթացակարգման նպատակով։ Շնորհակալ իրականացված ծավալային հակարդային միջոցառումներին, ցավոք բռնկված մնացած ծավալ հաճույքների պատճառով ունեցել ենք ցանկապարածների զգալի կորուստներ։ 41.2 հեկտար աշնանցան, որից ծորեն 12.66 հեկտար, գարի 28.54 հեկտար։ Շրջանում հանձնան ենթակա աշնանցանի դերքատվությունը կազմել է 18.48 ծենդեր հեկտար։ Բերքահավաքը սկսվել է հուլիսի 1-ից, բերքահավաքի մասնակցել են 26 կոմբայն։ Գյուղատնտեսական պայման անբարենպաստ է եղել նաև գառնանցան մշակաբույսերի համար։ 2019 թվականի շրջան ընթանված 3945.9 հեկտար գառնանցան մշակաբույսերի ծնվել է, հնդկացորեն 293 հեկտար 3.2 ծենդեր հեկտար միջին դերքատվությամբ, կպավաց 467 հեկտար 2.8 ծենդեր հեկտար միջին դերքատվությամբ, հաճար 145 հեկտար 15.6 ծենդեր միջին դերքատվությամբ, արևածաղիկ 21 հեկտար 3.3 ծենդեր հեկտար միջին դերքատվությամբ, գառնանցան գարի 18 հեկտար 8.8 ծենդեր հեկտար միջին դերքատվությամբ, Եգիպտացորեն 630 հեկտար 22.7 ծենդեր միջին դերքատվությամբ, Սիսիախ 3.5 հեկտար 7.5 ծենդեր հեկտար միջին դերքատվությամբ, շրջանում Արկա 22.6 հեկտար խաղողագյուտ հավաքվել է 260 տոննա խաղող։ Հանձման ենթակա չի եղել 591.85 հեկտար գառնանցան ցանց, հրդեհի պատճառով ունեցել ենք 6.2 հեկտար գառնանցան ցանցի կորը տպավատի, մոտ 236.85 հեկտարի միջին դերքատվությունը չի գերազանցել 5 ծենդերը։ Բերքահավաքից անմիջապես հետո շրջանի օգտագործողները ձեռնամուխ են եղած կառակով, փոթով,
փոխման եւ հետի աշխատանքներին։ Ներկայությամբ շրջանի պետական պահուստային եւ համայնքների տարածքներում կատարված 1861 ամբողջ 18-ական հեկտար փոխման եւ հետի աշխատանքներ, մոտ 300 հեկտար պետական պահուստային տարածքներում։ Եղանակային պայմանների բարելավումից հետո պետք է առաջ դեմերով շարունակել հետի աշխատանքները, որպեսզի ցանկ իրականացնի ժամանակին եւ շրջանի իրականացնի նախատեսված Դեմելով սեմինարի մասնակիցներին, ինչպես նաև ամփոփելով հաշվետվության արդյունքները, շրջվարչակազմի ղեկավարն ասաց. Տարբերությունը կապված է ծայրությամբ հաշվապահությունում, ապա մենք 3 գումարներ ստացել ենք, ուստի այն համայնքները, որոնք որ ընդգրկված են նշված ցանկում, մոտենան հաշվապահություն եւ հաշվապահի համապատասխան գումարներ ստանան բնակիչներին տրամադրելու համար։ Արդեն 3 ստորագրել են, 3 գումարները արդեն մենք վերել ենք մեր մոտ։ Այսպես վերջացնենք հաշվապահի հետ կարգավորեք նմանատիպ հարց։ Այգելի գործընկերներ, ովքեր վերաբերում է մեր նորընտիր համայնքի ղեկավարներին, մենք մեր նիստերը ընդունում ենք շատ հակիրճ կար, լսում ենք, այնուհետև անցնում ենք հիմնական աշխատանքներին, քանի որ փորձ ցույց է տալիս, որ օկտոբեր գործողության գործակից ավելի բարձր է անհատական աշխատանքներ իրականացնելու արդյունքում։ Ուստի հաշվի առնենք, որ մեր նիստերի տեղում ակարճ նպատակը դառնա մեր չակայանում, որ այնուհետև մենք անհատական աշխատանքներ իրականացնում ենք համայնքի ղեկավարների, դպրոց տնօրենների, մանկապարտեզ տնօրենների եւ այլ շահագրգիռ անձանց հետ։ Ուստի նիստի ավարտից հետո անցնում ենք հիմնական աշխատանքների իրականացմանը։ Առաջին խոսքը, քանի որ անդրանիկ նիստեք, ցանկանայի ուղել մեր նորընտիր համայնքի ղեկավարներին, այլ նորընտիր համայնքի ղեկավարներ, ես արդեն հանձնարարել եմ վարչակազմի աշխատակազմով, բոլոր բաժիններով, բաժնի պետերով անձնակազմով, կոպիտ ասած ձեր տրամադրության պակետ, ինչ չեք գիտեք, ինչ նոր պիտի իմանաք, ինչ որ ուղղություն, դա լինի բյուջեի կապված, լինի փաստաթղթային շրջանառության իրականացման հետ կապված, բոլոր բաժնի պետերին հանձնարարություն տվածա։ Մոտեցեք, քննարկեք, լսեք, համապատասխան գրառումները ձեր մոտ արեք, առաջնորդեք տեղական ինքնակառավարման մասին օրենքով և աշխատակազմի հետ այդ աշխատանքները կազմակերպեք։ Որևէ առանց մի րոպե անգամ մեր բաժնի պետերը ձեր տրամադրության տակ են։ Հարցրեք, իմացեք և ճիշտ ուղղությամբ վերադրեք։ Սկզբից եք գնում, իմացեք ոնց եք աշխատելու, ինչ եք անելու։ Ունեցեք կոնտակտները, հերթով աշխատեք համապատասխան բաժինների հետ։ Առաջինը կոսկ վերաբերում է նորընտի համայնքի ղեկավարներին։ Այնուհետև հաջորդ հարցը, հայերի համայնքի ղեկավարներ, մտնում ենք երրորդ եռանկյան։ Ինչպես գիտեք, բյուջեի ձևավորման ժամանակաշրջանն է սկսում, ուստի բյուջեի ձևավորման նկատմամբ 3 մաքսիմալ ուշադիր։ Համապատասխան բաժնի հետ քննարկեք, առաջարկները ներկայացրեք ինձ, ներկայացրեք համապատասխան բաժնին, որպեսզի բյուջեները կազմենք այնպես, որ մտնենք հաջորդ տարի ունենանք և ճիշտ ծախսեր, և ճիշտ եկամուտներ։ Ուստի այդ ուղղությամբ ձերս այն պահանջում է ավելի ուշադիր աշխատանք տնտեսական բաժնի հետ, հաշվապահության հետ, որպեսզի կարողանանք ճիշտ տեղադրել, դա լինի լուսավորման ծախսեր, դա լինի աշխատակազմի ծախսեր, այն համայնքները, որոնք որ ունեն արտեզյան ջոհորներ, նշված արտեզյան ջոհորների սպասարկման համար նախատեսված ծախսեր, այն համայնքները, որոնք ունենք խմելու ջրի, նոր ցանցերի տեղադրման, ուստի բյուջեի ձևավորման հարցում 3 մաքսիմալ ուշադիր։ Նույնպես նշում եմ, բոլոր բաժնի պետերը ձեր հետ միասին աշխատելու են։ Ցանկացած ժամ, ցանկացած հարց, զանգում եք, հարցնում եք, իմանում եք ուղղությունը, ոնց անեք, որպեսզի ճիշտ լինի, թե իրավական, թե գործնական տեսանկյունից։ Քանի որ այսօր անդրանիկ նիստն է կապված մեր նորընտիր համայնքի ղեկավարների հետ, ես չեմ անդրադառնալու սեփական եկամուտների կատարմանը, սակայն մեր նախկին համայնքի ղեկավարները եւ այն համայնքի ղեկավարները, որոնք որ վերընտրվել են, տեղյակ են իմ մոտեցման մասին, սեփական եկամուտների 100%-ով կատարումը քննարկման ենթակա չի։ Այն համայնքները, որոնք որ սեփական եկամուտները չեն կատարել, նրանց կողմից բարձրացված հարցերը նույնիսկ քննարկման չեն դնում։ Ուստի ձեր սեփական եկամուտների նկատմամբ ուշադիր եղեք, որպեսզի կարողանաք կատարողականը վերջացնել։ Ես չեմ անդրադառնալու այս նիստի ժամանակ եկամուտների կատարման աշխատանքին, սակայն այն համայնքները, որոնք անընդհատ խնդիրներ են ունեցել, 2-3 համայնք ունենք այդպիսի, այդ համայնքները գիտեն, ղեկավարները գիտեն, ավելի ուշադիր եղեք եւ կարողացեք կարգավորել ձեր գործընթացները։ Նույնպես դատական հայցերի ներկայացման, ֆինանսավորման, այդ հայցերը դատարան ներկայացնելու համար իրավախորհրդատուն ձեր տրամադրության տակ կարող է խորհրդակցել, ոնց անեք, ինչ անեք, որ այդ հայցերը ներկայացնեք համբարեխիղճ վարչությունների նկատմամբ։ Խոսքս վերաբերում է նաև համայնքի ղեկավարներ։ Ունեք լուսավորման հոդվածը, նորընտիր համայնքի ղեկավարներ, ես անհատական ձեր դրույթն եմ, բայց նորից եմ ուզում ասել։ Ունեք լուսավորման հոդվածներ, կենտրոնանում ենք այն, ինչ որ արդեն դուք ունեք հնարավորություն, ամփոփեք,
ինչ տնտեսում ունեք, եւ այդ տնտեսումից ես փոփոխություն տվել եմ արդեն, վերցրեք գնեք, դա լինի լուսամփոփներ, լինի համապատասխան հաշվիչներ, դիտեք, ինչ որ անհրաժեշտ է, ունեք տնտեսում, մի փոխեք, ես երկու տարի է ձեզ ասում եմ, ես հետ բյուջե վերադարձնելու գումար չունեմ, ունեմ գումար, որը որ տնտեսել ենք, այդ գումարը նորից դնում ենք յուղի վրա, ուստի Արա, քրում եք, փոխում եք, նույնիսկ փլատրել եմ, համապատասխան հաշիվ ապրանքագիրը, բերում եք հաշվապահություն, ձեր լուսավորման հոդվածից գումարը փոխանցում եք, ամեն անգամ տնտեսած գումարից մի փոքր հատվածի համար գյուղական համայնքի մի քանի հատ համապատասխան լուսամփոփ տեղադրելով հաշվելու, որ ժամանակ հետո կունենանք սիրուն լուսավորված համայնք, ինչ վերաբերում է համապատասխան մեքենային լուսերի տեղադրման առումով, պատրաստ եք, գնել եք, մնում է մեքենան գա, որ այդ աշխատանքները կատարեք, դուք տեղեկությունը փոխանցեք, որովհետև լինում է, որ այդ ժամանակ, օրինակ, հեռու համայնքների մասին եմ ասում, Գետավան, Վաղուհաս, Չափազ, Հաթեք, համայնքները, համայնքի ղեկավարները արդեն պատրաստ են, լուսամփոփները կա, համապատասխան հաշվիչները կա, մեքենան մի անգամ ուղարկենք, գա համապատասխան համայնքերով շրջի այդ աշխատանքները կատարի վերադառնա, ոչ թե մի օր ուղարկեմ Հաթեքի համար, հաջորդ օր ուղարկեմ Չափարի համար, հաջորդ օր, եթե կարելի է այդ աշխատանքը օրվա ընթացքում երկու համայնք ավարտած, եթե աշխատանքի ծավալը իրոք շատ չէ, նաև դուք ունեք հնարավորություն հետևյալի մասին, այնա օրինակի ձևը կա ձեր մոտ պայմանագրերը, եթե չկա վերցնեք տնտեսական բաժնից, ջրաբերչին ՓԲ-ի հետ դա մի օրինակն է, մի ձևն է, նաև պայմանագիրը կնքում եք, ձեր լույսի գումարը ունեք 100,000 տնտեսում, գնել եք 80,000-ի համապատասխան լուսամփոփներ, համապատասխան լարեր կամ համապատասխան հաշվիչներ, այն 20,000 դրամը ջրաբերչ հետ պայմանագիրը ստորագրում եք, որպեսզի հաշտ առաջանա, թե բավարարի ծախս կապի մեջ ենք լինում, որպեսզի ուղարկեն գան այդ աշխատանքները իրականացնել, դառնանք տարի մեր ունեցած գումարները տնտեսած, նույնց եմ ասում, դա վերաբերվում է այն համայնքներին, որոնք իրանք սեփական եկամուտները հարին տակշակ կերպով իրականացնում, այն համայնքները, որոնք որ չեն իրականացնում, նույնիսկ ես հարցով չմոտիկանում, ինչպես նաև համայնքի ղեկավարներ, երկու տարի 2020 թվականի վրա այս տարեդրությամբ նախատեսեք այն աշխատանքները, փոքր աշխատանքների մասնախոսք, միտեղ հանդիսացնեի սրահի որոշակի կոսմետիկ վերանորոգման անհրաժեշտ, միտեղ ակումբի վերանորոգման աշխատեր, միտեղ բյուջետի որոշակի ենթադրենք տանիքի փոխման աշխատանքները, պլանավորեք ձեր մոտ, պլանավորած ներկայացրեք, որպեսզի ես իմ բյուջեի կազմելից ես իմանամ այս համայնքում ինչ եմ կատարելու, ինչքան գումար եմ հատկացնելու և ինչ աշխատենք եմ կատարելու։ Բարգամներ, դուք լսեցիք հաղորդում սեմինար խորհրդակցություն Մարտակերտի շրջվարչակազմում Վերնագրով։ Ձեզ համար աշխատում էին հնչյունային ռեժիսոր Ռոմելա Պետրոսյանը, հնչյունային օպերատոր Նադեժդա Դոլուխանյանը և հաղորդման հեղինակավարող Սոնա Համբարձումյանը։ Միջնոր հանդիպում։